Այժմ ես ձեզ կսովորեցնեմ, թե ինչպես հաղթահարել 8 բիտ խաղի 9-րդ փուլը։ Փուլը կոչվում է XNOR, այսինքն բացառիկ ոչ կամ։ Ինչպես հիշում ենք, XOR տրամաբանական դարպասը աշխատում էր, այսինքն ելքի արժեքը 1 էր միայն այն դեպքում, երբ կա միայն x1-ի արժեքներ 1 կամ միայն x2-ի արժեքը։ Եվ XNOR տրամաբանական դարպասը, քանի որ XOR տրամաբանական դարպասի ժխտումն է, ապա նրա ելքի արժեքը կլինի 1 միայն այն դեպքերում, երբ x1-ի և x2-ի արժեքները կլինեն նույնը, այսինքն 0 0-ի դեպքում 1 և 1 1-ի դեպքում 1։ Դրա համար մեզ պետք է վերցնել XOR տրամաբանական դարպասը և NOT տրամաբանական դարպասը։ Մուտքերը միացնենք XOR-ի մուտքերին և XOR-ի ելքը NOT-ի ելքին։ Իսկ NOT-ից դուրս եկած արժեքն էլ ելքին, որպեսզի ժխտենք XOR-ի արժեքը։ Ինչպես տեսնում եք, 0 0 արժեքների դեպքում 1, 1 0 արժեքների դեպքում 0, 0 1 արժեքների դեպքում 0 և 1 1 արժեքների դեպքում 1։ Այսքանը, շնորհակալություն։